Ավետ էներգիայի նոր աղբյուրի հողմա էլեկտրակայանի կամ հավերժական շարժիչի գյուտը էներգետիկայի նախարարությունն ուսումնասիրում է։ Իտալացիներն ավելի գործնական են կայանի կառուցումն արդեն սկսել են։ Միջազգային մասնագետները Ջերմուկում քննարկում են ճարտարապետության արդի խնդիրները, իսկ տարածաշրջանի մաքսավորները Սևանում ռիսկերի կառավարման իրենց փորձն են փոխանակում։ Եվ հոկտեմբերյան եղանակ հոկտեմբերին արտարոտ ոչինչ չկա, աշնան երկրորդ ամսին մի քիչ կցրտի ու մի քիչ էլ անձրև կգա։ Այսօր ուսուցչի համաշխարհային օրն է։ Հայաստանում ուսուցչի մեծ արման տոնը հոկտեմբերի առաջին կիրակի օրը նշվեց վերջին անգամ։ Ազգային ժողովն այսօր երկրորդ ընթերցման պո ամբողջությամբ ընդունեց տոների և հիշատակի օրերի մասին օրինագիծը։ Մեր տոնացույցում հոկտեմբերի 5-ը պետականորեն ամրագրվեց որպես ուսուցչի օր։ Օրվա ընտրությունը պատահական չէ, հոկտեմբերի 5-ը ուսուցչի համաշխարհային օր է հայտարարել ՅՈՒՆԵՍԿՕ-ն դեռ 1994-ին։ Ուսուցչի օրը ընդգրկված է ՄԱԿ-ի կողմից նշվող միջազգային օրերի ցանկում և հոկտեմբերի 5-ին նշվում է 100-ից ավել պետություններում։ Քվեարկությունից հետո հնչած առաջին շնորհավորանքը խորհրդարանի ղեկավարից էր։ Ամենամեծը ուսուցչի վաստակն է։ Սիրելի ուսուցիչներ, ցանկանում ենք ձեզ երջանկություն, ձեր վեհ առաքելության գործում մաղթում ենք ձեզ անսահման կորով ու նվիրում։ Հաջորդ տարի հոկտեմբերի 5-ը ուսուցչի օրը կնշվի որպես պետական տոն և կլինի ոչ աշխատանքային օր։ Իսկ այս տարի տոնը նշվել է կիրակիից սկսած։ Այսօր արդեն կրթության և գիտության նախարարությունում պարգևներ են հանձնել հանրակրթական ոլորտի նվիրյալներին, նաև աշխատավարձի բարձրացում խոստացել։ Այսօր երթում են տվել նաև ապագա մանկավարժները։ Երեք օր շարունակ Հանրապետությունը մեծարում ու պատվում է նրանց, ովքեր տասնամյակներ շարունակ օրը սկսում են դպրոցի զանգի ձայնով։ Ուսուցչի տոնը, որ ավանդաբար նշվում էր հոկտեմբերի առաջին կիրակին, օրացույցում արդեն իր հաստատուն տեղն է գտել։ Ճիշտ է, հոկտեմբերի 5-ը կարմիրով կնշվի 2011-ին, սակայն այս տարի արդեն օրը տոնական է։ Մարտունի քաղաքից եկած հայոց լեզվի ու գրականության ուսուցչուհի Թամարա Թովմասյանը վաղն արդեն դասասենյակ կմտնի որպես կրթության և գիտության նախարարության ոսկե հուշամեդալով պարգևատրված մանկավարժ։ Սաներին միշտ է հորդորել, ինչ մասնագիտություն էլ ընտրեք, ելակետը մայրենի լեզվին կատարելապես տիրապետելն է։ Իմ սաների մեջ շատ հայտնի մարդիկ կան, լրագրողներ են, տնտեսագետներ են, դիվանագետներ են, որոնք ինձ շրջապատում են և ես ուրախանում եմ, որ նրանց պատրաստել եմ հասարակության պիտանի մարդ։ Հուշամեդալներ, պատվոգրեր, նաև հեռուստացույցի տեսքով մրցանակներ այն մանկավարժներին, որոնք հաղթել են նախարարության սահմանած տարվա լավագույն ուսուցիչ տնորեն դաստիարակ անվանակարգերում։ Գավառի 3-րդ դպրոցի պատմության ուսուցչուհի Գայանե Խանամիրյանը հղում է անում պատմական դեմքերից մեկին. Հաղթանակները ոչ թե մարտադաշտում, այլ դասասենյակներում են կերտվում։ Մեր վաղվա հաղթանակների դափնոցն է դպրոցը։ Տարիներ առաջ, երբ մտա դպրոց, չգիտեի, որ ուսուցչի մասնագիտությունը առաքելություն է, ոչ մասնագիտություն։ Նախարար Աշոտյանը շնորհավորանքին լավ լուր հավելեց։ 2011-ի պետբյուջեյով մանկավարժների աշխատավարձի բարձրացում է նախատեսված։ Նախարարը չշրջանցեց այն փաստը, որ որոշ մանկավարժներ երբեմն ստվեր են գցում այս մասնագիտության վրա, սակայն ուսուցիչների 45,000-անոց բանակի հիմնական հատվածը կրում է իսկական մանկավարժին վայել կերպարը։ Մանկավարժի առաքելությունն է, այստեղ մի քիչ պետք է զուգահեռ անցկացնեմ բժիշկների հետ, այրվել, որպեսզի լուսավորել այլոց ճանապարհը։ Ուսուցիչների ավագ սերնդի թիկունքին մեծ բանակ է կանգնած. 1440 ապագա մանկավարժներ, Աբովյանի անվան պետական մանկավարժական համալսարանի առաջին կուրսեցիները մեծ լուսավորչի տուն թանգարանում երթվեցին, որ լավ մասնագետ կդառնան ու իրենց գիտելիքներով կհզորացնեն կրթօջախները։ Մենք կլինենք մեր երթումի տերը։ Մանկավարժական համալսարանի 15,000 ուսանողներին այս ուսումնական տարուց սկսած ղեկավարում և ապագա մանկավարժներին մեծ ուղի է ճանապարհում Բուհի նորանշանակ ռեկտոր Ռուբեն Միրզախանյանը։ Մեր համատեղ աշխատանքի հաջողությամբ է պայմանավորված վաղվա ազգային դպրոցի հաջողությունը։ Փորձառուները գիտեն, սկսնակներն էլ կհամոզվեն, որ աճող սերնդի համար առաջին պատասխանատուները հենց իրենք են, իսկ այդ գործում գիտելիքն ու հմտությունները դեռ բավական չեն։ Զարուհի Արզումանյան, Վահե Դավթյան, Տիգրան Բաբայան և Էդգար Դավթյան, Հայլուր։ Տոնը շարունակվել է նաև Երեկոյան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնում տեղի ունեցել ուսուցչի օրվան նվիրված հանդիսություն, որի ընթացքում մի խումբ մանկավարժների տրվել են պետական պարգևներ։ Տարվա լավագույն ուսուցիչ և դաստիարակ մրցույթների հաղթողներին կառավարությունը պարգևատրել է ավտոմեքենայով, իսկ տարվա լավագույն տնորենը ստացել է համակարգիչ։ Վարչապետ Տիգրան Սարգսյանը շնորհակալություն է հայտնել ուսուցիչներին նրանց անձնվեր աշխատանքի համար։ Ցանկացած վարչապետ կերազեր ունենալ այնպիսի իշխանություն, ինչպիսին որ ունի ուսուցիչը։ Եվ իսկապես ուսուցիչը այսօր
կերտում է մեր ապագան։ Եթե մենք ուզում ենք պատկերացնել ինչպիսին է լինելու Հայաստանը 10 տարի հետո, 20 տարի հետո, ապա մենք այն տեսնում ենք մեր ուսուցչի մեջ, թե ինչպիսի արժեքային համակարգ են ակրում, ինչպես է դաստիարակում մեր երեխաներին, վաղվա մեր քաղաքացիներին։ Հաջորդ թեմայի մասին Հայաստանն անկեղծորեն հետաքրքրված է Ուկրաինայի հետ հարաբերությունների առավել ամրապնդմամբ եւ համագործակցության զարգացմամբ։ Այսօր ընդունելով Ուկրաինայի նորանշանակ դեսպանին ասել են նախագահ Սարգսյանը, նշելով, որ այդ հարաբերությունների սերտացման համար իրավապայմանագրային անհրաժեշտ դաշտն արդեն ձևավորված է եւ նպաստավոր պայմաններ են ստեղծված երկու երկրների միջև փոխգործակցության ընդլայնման համար։ Երկրի ղեկավարը նաեւ կարևորել է միջազգային կազմակերպություններում Հայաստանի եւ Ուկրաինայի համագործակցությունը։ Դեսպան Կուխտայի խոսքով նախագահ Յանուկովիչը մեծ կարևորություն է տալիս Հայաստանի հետ Ուկրաինայի համագործակցության խորացմանն ու հարաբերությունների առավել ամրապնդմանը։ Հայ-ուկրաինական ծրագրերը տնտեսական, մշակութային, հումանիտար, միջտարածաշրջանային ու մի շարք այլ ոլորտներում Սուսան Բադալյանի տեսանյութում։ Ոշկոն մեկնեց, սակայն նրա հայաստանյան ծրագրերն ավարտված չեն։ Նախկին դեսպանը որոշել է Կիևի պետական համալսարանում հայագիտության ամբիոն բացել։ Ուկրաինական համայնքի նոր դեսպանի սպասումը պոետիկ է։ Як умру, то поховайте мене на могилі серед степу широку на Україні милі. Նոր դեսպանը Իվան Կուխտան այսօրվանից անցնում է գործի, նա իր հավատարմագրերն է հանձնել Հանրապետության նախագահին ու ստացել շնորհավորանք ու հաջողության մաղթանք։ Փոխարտգործնախարար Շավարժ Քոչարյանի գնահատմամբ Ուկրաինան կարևոր գործընկեր է, սակայն միշտ էլ կա չօգտագործված հնարավորություն։ Ունեցել ենք որոշակի խնդիրներ կապված միջազգային կազմակերպությունում միմյանց շահերը պաշտպանելու հետ։ Հիմա այդ ուղղությամբ էլ արդեն դրական քայլեր կան։ Հայ-ուկրաինական հարաբերություններում աշխուժություն մտավ Ուկրաինայի նախագահ Վիկտոր Յանուկովիչի ընտրությամբ։ Ուկրաինայում Հայաստանի դեսպան Անդրանիկ Մանուկյանը հիշատակում է, միայն այս տարի Հայաստանի նախագահի երկու այցեր այդ երկիր, իսկ պետական այցը նախապատրաստվում է։ Մենք նախապատրաստում ենք Հանրապետության նախագահի պետական այցը Ուկրաինա, կամ այս տարվա դեկտեմբեր ամսին, կամ 2011 թվականի հունվար ամսին կայանա մեր երկրի նախագահի պետական այցը Ուկրաինա։ Իսկ Շավարժ Քոչարյանը հիշեցնում է Յանուկովիչի այցի մասին, նա Հայաստանում է եղել երկրաշարժի ժամանակ, աղետի գոտում որպես շինարար։ Աղետի գոտում կա հատուկ հրապարակ, որը իր անվանումն է։ Հայ-ուկրաինական առևտրաշրջանառությունը 300 միլիոն ծավալով զիջում է միայն Ռուսաստանին, հայ եւ ուկրաինացի գործարարներն ավելին են ուզում։ Մարզային պալատի հետ մենք ունենք որոշակի պայմանավորություն, առաջինը ջուրը ու սննդամթերք։ Հայ գործարարները Կիևից վերջերս են վերադարձել մի շարք պայմանավորվածություններով, Անդրանիկ Ալեքսանյանի տեղեկացմամբ գործնական քայլերը չեն ուշանա։ Կարծեմ, որ հունվարից հետո հաստատ մենք ինչ-որ խնդիր կունենանք իրանց հետ, արդեն արտահանելու։ Մինչև տարեվերջ կնախապատրաստվի նաև հայ-ուկրաինական միջկառավարական հանձնաժողովի նիստը, նախորդը Հայաստանում էր, այս անգամ Կիևում։ Ուկրաինայի խոշոր գործարարների ներկայացնում ենք մեր տնտեսության վիճակը եւ բոլորին ոչ ենք անում, որպեսզի կարողանան մտնել հայկական շուկա, ներդրումներ կատարել Հայաստանում։ Երկու երկրների միջև ավելի քան 70 փաստաթուղթ է ստորագրվել նաև Հայաստանի ու Ուկրաինայի մարզերի միջև։ Եկող տարի նաև մշակութային օրեր կանցկացվեին Կիևում, իսկ Հայաստանում ապրող ուկրաինական համայնքը սպասում է ուկրաինական օրերի, դա էլ չի ուշանա։ Ռոմանիա Յավիրը նոր դեսպանին դեռ չի տեսել, բայց հատուկ ասելիք էլ չունի։ Մենք ոչ մի պրոբլեմ չունենք, ինչ ուզում ենք անում ենք, ուզում ենք պարում ենք, ուզում ենք գլխի վրա պարում ենք, ինչ ուզում ենք անում ենք։ Մի խնդիր այնուամենայնիվ կա Երևանում ուկրաինական ռեստորանի, հատկապես բորշի խնդիրը լուծված չէ, թեպետ խոհարարն էլ կա, սպառողն էլ կա։ Մենք բորշ եփում ենք լոբի ու դուք չեք եփում լոբի ու չէ, այդ մեծ սպիտակ լոբի, չկան համովա։ Իդեք տարբերությունը այդ կարանում է նրանով, որ բազուկ ավելի շատ են ավելացնում։ Շատ լոբի։ Սուսան Բադալյան, Արմեն Անդրեասյան, Հայլուր։ Ազգային ժողովն այսօր քննարկել, բայց չի քվեարկել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ճանաչման մասին ժառանգության ներկայացրած օրինագիծը։ Քվեարկությունը հետաձգվել է։ Առաջիկա 15 օրում կառավարող մեծամասնությունը կփորձի փաստաթղթի վերաբերյալ ընդհանուր հայտարարի գալ խորհրդարանական ընդդիմության հետ։ Ազգային ժողովի մեծամասնությունը փաստաթղթի քննարկումը վաղաժամ է համարում։ Արցախի անկախությունը պետք է ճանաչել այն ժամանակ, երբ պարզվի, որ բանակցությունների միջոցով հնարավոր չի հասնել դրան։ Նույն կարծիքին է նաև կառավարությունը։ Իշխող կոալիցիան ներկայացնող պատգամավորների ու փորձագետների կարծիքով Արցախի անկախության ճանաչումը պետք է լինի բանակցային գործընթացի վերջնակետը, այլ ոչ թե մեկնակետը։ Հոյիդան էլ կարծում է, որ Արցախի անկախությունն այն հարցը չէ, որ ենթարկվի շահարկումների։ Խորհրդանական այս տարվա թերևս ամենաթեժ քննարկմանը ներկա է եղել Մայա Խաչատրյանը։ Օրակարգում համազգային հրամայականն է, որը պատկանում է բոլորիս, Հայաստանի կողմից Լեռնային Ղարաբաղի ճանաչման համար կան միջազգային բոլոր նախապայմանները։ Արտահերթ քննարկման ներկայացված նախագիծն է հիմնավորում խորհրդարանական ընդդիմությունը։ Իրավունք ունենք
Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տեսակետը արտահայտել եւ քաղաքականություն որդեգրել։ Ժամանակ դե ուստի միասին իրավական, քաղաքական, բարոյական բոլոր չափումներում հիմքը դնենք Հայաստանի Հանրապետություն, Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն հարաբերություններին։ Ըստ Ռաֆի Հովանեսյանի, սա նաև պատասխանն է Ադրբեջանին, որն Արցախի ինքնավարությունը տեսնում է իր սահմաններում։ Կառավարությունն այս փուլում նախագծի քննարկումը համարում է աննպատակահարմար։ Հայեցակարգի հիմքում Արցախի ժողովրդի արտահայտած կամքն է, որը հետևողականորեն իրականացնում են Հայաստանի իշխանությունները։ Մեր պետության ջանքերն ուղղված են նաև Լեռնային Ղարաբաղի միջազգային ճանաչմանը։ Այդ քայլերը իրականացնում է առաջարկին Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը իր կայացած պետությամբ, իր պետական ինստիտուտներով։ Այդ քայլերը իրականացվում են նաև հզոր պաշտպանական համակարգով, որը կա, որը որ կա։ Այդ քայլերը իրականացվում են նաև Հայաստանի Հանրապետությունը լինելով մի կողմից Լեռնային Ղարաբաղի Հանրապետության եւ նրա ժողովրդի անվտանգության իրաշխավոր։ Գործադիրի տեսակետին համաձայն է նաև գլխադասային հանձնաժողովը, քանի դեռ Ղարաբաղյան հակամարտության կարգավորման լուծումը Մինսկի խմբի ձևաչափում է, պարտավոր ենք այլ քայլեր չձեռնարկել գործընթացին չվնասելու համար։ Երբ մենք կհասկանանք, կտեսնենք, որ այլևս Մինսկի խմբի շրջանառներում անհնար է լուծել Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը, քավլիցի օրենքը կա շրջանառության մեջ, անմիջապես առաջընթացում այս օրենքը եւ անմիջապես դնում ենք ճանաչման խնդիրը։ Այս պահին հարցի քննարկմանը դաշնակցությունը դեմ է եղել, ըստ Վահան Հովանեսյանի օրինագիծը շահարկման ենթակա չէ, եւ եթե քվեարկության դրվի, խմբակցությունը կողմ կարտահայտվի, ավելի նպատակահարմար կլիներ, եթե քաղաքական բոլոր ուժերի ստորագրությամբ այն մտներ մեծ օրակարգ, հողիդա խմբակցության ղեկավարն այլ առաջարկ ունի։ Եկեք ոչ թե Ղարաբաղը, այլ Ադրբեջանը ճանաչենք այն սահմաններում, որ մենք համարում ենք ճիշտ։ Լավ առաջարկ էր, որը արվել էր դեռ եւս 91 թվականին։ ՀՀԿ-ն դեմ է ոչ թե նախաձեռնությանն, այլև նախագծին, օրակարգում ընդգրկելով սկսվում է գործընթաց, որը կարող է վտանգել բանակցային պրոցեսը։ Ղարաբաղյան խնդրի կարգավորման հարցը մշտապես Հայաստանի արտաքին քաղաքական օրակարգում է։ Գալուս Սահակյանը հորդորում է բավարարվել քննարկումով։ Մենք վաղուց ճանաչել ենք մանավանդ մեր քաղաքական օրակարգում եւ դիվանագիտական։ Պարզապես ասում ենք, որ Ղարաբաղը մերն է, որ Ղարաբաղը անկախ պետություն է, որ Ղարաբաղը երբեք Ադրբեջանի կազմում չի կարող լինել։ Այսօր սակայն այս քննարկումը բոլորովին չի նպաստում քաղաքի քաղաքական լուծմանը։ Մինսկի խմբի ձևաչափով ընթացող բանակցություններին Հայաստանը պետք է ունենա առավելագույն կառուցողական մասնակցություն։ Որևէ մեկին չեն կարող գտնել Հայաստանում, որ դեմ լինի Ղարաբաղի անկախության ճանաչմանը, բայց այսօր այդ հարցը քննարկելով եւ ճանաչելով մենք խաթարում ենք այն գործընթացներին, որին մենք ենք համաձայն։ Քաղաքական ու իրավական հարցի ընդունում նստօրինագծի համահեղինակ Հովանեսյանի բացասաբար չի կարող ազդել բանակցային գործընթացի վրա։ Մեր հարևան հակառակորդը ինչպես է օգտագործում չագերդյալ բանակցային գործընթացը։ Եվ սա ներկայացնել որպես ժամանակավրեպ կամ ապագարուցողական, ես համարում եմ անհիմ։ Լեռնային Ղարաբաղի ճանաչման մասին նախագծի ընդունումը հեղինակների առաջարկով հետաձգվեց 15 օրով, մինչև հաջորդ քառորդյա։ Մայա Խաչատրյան, Հակոբ Սարգսյան, Հայլուր։ Հայաստանի ու Արցախի հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովների ղեկավարները Ստեփանակերտում համագործակցության համաձայնագիր են ստորագրել փորձի փոխանակման, մասնագիտական խորհրդատվությամբ ու տեխնիկական միջոցներով փոխադարձ աջակցման, սեմինար խորհրդակցությունների եւ հաճախակի հանդիպումների կազմակերպման վերաբերյալ։ Հաստատվել է եկող տարվա աշխատանքային ծրագիրը։ Հայաստանում մրցակցային իրավահավասարության պայմաններ ստեղծելու գործընթացն օրինակելի է Արցախի համար։ Այդ եւ այլ խնդիրների մասին Ռոբերտ Նազարյանի գլխավորած պատվիրակությունը զրուցել է վարչապետ Արա Հարությունյանի հետ։ Հայաստանի հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի պատվիրակությանն ընդունել է նաև Արցախի նախագահ Բակո Սահակյանը։ Նա ընդգծել է ոլորտի կարևորությունը, այն համարելով շուկայական տնտեսության զարգացման եւ առողջ մրցակցության ապահովման կարևոր բաղադրիչներից մեկը։ Բազմաթիվ բարեկամներ ենք ունեցել դոնոր կազմակերպությունների տեսքով, որոնք մեզ տեխնիկական աջակցություն են ցուցաբերել մեր կադրի վերապատրաստման փորձի փոխանակման, ուսումնասիրման եւ նաեւ բարեփոխումների իրականացման համար խորհրդատվական ծառայություններ մատուցել։ Այսօր մեր Ղարաբաղի գործընկերները կարծես թե զրկված են դրանից։ Մենք փորձելու ենք լրացնել այդ բացը։ Այսօր Ադրբեջանի պաշտպանության նախարար